պարբերաբար սոցիալական ցանցերում եւ մամուլում տեսնում ենք պնդումներ, թե Սյունիքի մարզում կան գյուղեր, որոնք հայտնվել են շրջափակման մեջ։ Հիմա ես ուզում եմ, իհարկե դրան անդրադարձել ենք, բայց եւս մեկ անգամ անդրադարձեք, մենք ունենք գյուղեր, որոնք գտնվում են շրջափակման մեջ, թե չունենք։ Եվ ի վերջո, եթե չունենք, որտեղից այդ տեղեկատվությունը ամենօրյա ռեժիմով շրջանառվում, մամուլում եւ սոցիալական ցանցերում։ Համեցեք։ Շատ լավ, շնորհակալություն, եթե թույլ կտաք ձեր նախորդ միտքը շարունակեմ նոր Սյունիքին անդրադառնամ։ Իսկապես մենք անընդհատ սուբվենցիոն ծրագրերից խոսում ենք եւ բավական հաջողված ծրագրեր են եւ 18-ից 21 թվականներին ընդհանուր առմամբ իրականացվել է 92 միլիարդ դրամի ծրագրեր, որոնցից 47 միլիարդը պետության մասնաբաժինը, 45 միլիարդը համայնքների մասնաբաժինը։ Ճիշտ կլինի ասել կառավարության եւ համայնքների, որովհետեւ այդ մեր մամուլով էլ է ընդհատվում պետության եւ համայնքների, համայնքը իհարկե պետությունից դուրս չի, կառավարության եւ համայնքների։ Շատ լավ, տեղին է ձեր դիտողությունը, կառավարության 47 միլիարդ։ Հիմա բացի այս սուբվենցիոն ծրագրերից բազմաթիվ ծրագրեր կան, որ համայնքներում իրականացվում են, հիմնականում ուղիղ կամ ծրագրի ամբողջ 100%-ն է պետությունը, կառավարությունը հատկացնում, կամ դեպքեր կա, որ 5-ից 10% համայնքները մասնակցում են։ Ընդ որում այն թվերը, որ դուք հնչեցրեցիք եւ հիմա ես շարունակում եմ, դա վերաբերում է միայն մեր նախարարության շրջանակներում իրականացվող ծրագրերին։ Այսինքն այս 86 միլիարդ դրամը, որ 18-ից 21 թվականներին իրականացվել է, դա հիմնականում տարածքային զարգացման հիմնադրամն է, ջրային կոմիտեն, ճանապարհային դեպարտամենտը եւ մարզպետարանները։ Այսինքն գործընկեր նախարարությունները, գերատեսչությունները բազմաթիվ այլ ծրագրեր իրականացրել են մեր համայնքներում, որոնց մասին գործընկերները կնշեն, եթե հարկ լինի։ Հիմա ինչ եմ ուզում շեշտադրել, տեսեք, 86 միլիարդ դրամի ծրագիր է իրականացվել եւ դրանք ընդհանուր առմամբ 981 ծրագիր են։ Եթե մենք նայենք սուբվենցիոն ծրագրերով, այս 4 տարիներին իրականացվել է 1870 ծրագիր։ 1870 ծրագրի վրա ծախսվել է 92 միլիարդ դրամ։ 981 ծրագրի վրա 81 միլիարդ դրամ։ Այս թվերը նշելով ուզում եմ ցույց տալ, որ թեև ավելի քիչ ծրագրեր են արվել գրեթե կիսով չափ, բայց գումարը գրեթե մոտ է 86 միլիարդ 92 միլիարդ։ Ուզում եմ նշել, որ համայնքներում մեծ ծրագրեր են իրականացվել, այսինքն երբեմն սուբվենցիոն քիչ ծախս պահանջող ծրագրերը կառավարությունը համայնքի հետ համատեղանում է, բայց մեծ ծրագրերը հենց կառավարությունը ուղիղ է անում, դրանով համայնքներին ավելի մեծ չափով աջակցություն ցուցաբերելով։ Ինչ վերաբերում է Սյունիքի հետ կապված իրավիճակներին, փաստացի մենք ունենք 7 ճանապարհ, որոնց մասին անընդհատ խոսում ենք։ Ճանապարհներից մեկը Տաթև աղվանին է, որը համարում ենք ավարտված է, բավական ժամանակ է, երթևեկելի է, նորմալ է, եւ նշել ենք այդ մասին, որ նախատեսված է երաշերտ ասֆալտապատում, հիմա երկու շերտն է տեղադրված, գարնանը, եթե որոշ թերություններ լինեն, կշտկենք, երրորդ շերտը կտեղադրվի։ Մյուս 6 հատվածներում հիմա ընթացքի մեջ աշխատանքներ կան, այդ 6 հատվածներից մեկը Քաշունի Բարսավան ճանապարհն է, որը 9.5 կիլոմետր է, ճանապարհի մի մասը մոտ 3.5-4 կիլոմետր արդեն ամբողջովին հողային ծածկույթի աշխատանքներ իրականացվել են, եւ մյուս հատվածներում շարունակում են որոշ տեղերով բարեկարգման, ճանապարհի անսանելիության կարգավորման եւ անհրաժեշտության դեպքում նաեւ խճապատման աշխատանքներ։ Մյուս ճանապարհը Տանձավեր Շուրնուխ ճանապարհն է, որը 13 կիլոմետր է, մի մասը ամբողջովին նոր է կառուցվում եւ այնտեղ որոշակի դժվարություններ կան, անտարի հատված կա, որտեղ անցնում է, այնտեղ նույնպես աշխատանքները շարունակվում են, բայց ուզում եմ նշել, որ նույն Շուրնուխ գյուղը, որ մենք հաճախ նշում ենք, առնվազն 2 ճանապարհ ունի։ Մեկը Խոտ Որոտան Շուրնուխ ճանապարհն է, որը գործում է, նորմալ է, երթևեկ են մեր հայրենակիցները, մյուսը Շուրնուխ Բարսավան, եւ արդեն նշեցի այդ կառուցվող ճանապարհը, որը անցանելի է բոլոր տեսակի մեքենաների համար։ Որոտան Խոտ ճանապարհը 10 կիլոմետրից 5 կիլոմետր ամբողջովին պատրաստ է, բայց պատրաստ նկատ ունենք ոչ թե ասֆալտապատ, այլ հիմքը ամբողջովին
երթևեկության համար պատրաստ է։ Մյուս 5 կիլոմետրի վրա նորից իրականացվում են բարեկարգման խճապատման աշխատանքներ եւ երկու ճանապարհահատված ունենք՝ Կապան Ճակատեն եւ Կապան Գեղանուշ Ճակատեն։ Երեկվանից օրեր առաջ սկսվել էր Գեղանուշ Ճակատեն հատվածի հողային աշխատանքները, երեկվանից սկսել ենք նաև խճապատման աշխատանքները, որոշակի թեկություններ կան եւ 2-3 օրվա ընթացքում խճապատման աշխատանքները կավարտենք, ճանապարհը ավելի հեշտ ու անցանելի կլինի։ Դրան զուգահեռ մենք կառուցենք Կապան Ճակատեն նոր ճանապարհը, որը կձգվի այսօր գործող ճանապարհին գրեթե զուգահեռ եւ ավելի հեշտ ու մատչելի կլինի անցնել, երբ որ ավարտական տեսքիկ բերենք։ Եվ իհարկե շարունակվում է Տաթև Լծեն 19 ու 9 կիլոմետր ճանապարհների աշխատանքները, այնտեղ մոտ այս պահին 6.5 կիլոմետր աշխատանքներն իրականացվել, երկու ընկերություն տարբեր կողմերից աշխատում են, նախագծման աշխատանքներն ավարտվել են, ինչը ավելի է հեշտացնում արագ աշխատանքների կազմակերպում։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, մեր պլանը հետևյալն է, որ այդ բոլոր ուղղություններով Տաթև Լծեն հատվածը մի քիչ ավելի երկար է, բայց դեպի գյուղեր տանող ուղություններով մենք օր առաջ ունենանք գրունտային վիճակում գտնվող ճանապարհ, որը երթևեկելի կլինի բոլոր տիպի մեքենաների համար եւ բոլոր եղանակներին, այսինքն այդ ճանապարհը կսպասարկվի շինարարության սեզոնի մեկնարկին պես, մենք այդ բոլոր ճանապարհները կասֆալտապատենք, այսինքն մեր ծրագիրը հետևյալն է, որ գյուղերի ճանապարհները եւ նաեւ Տաթև Լծեն ժամանակ ճանապարհատվածը 2022 թվականին ամբողջությամբ ասֆալտապատ վիճակում կլինի։ Մենք նաեւ պարոն Պապիկյանն այն ժամանակ դեռ փող վարչապետ էր, պայմանավորվեցինք, որ Խոտանան գյուղի հատվածում նաև շրջանցիկ ճանապարհ կիրականացնենք, որպեսզի բեռնատարները գյուղ չմտնեն, որովհետև այնտեղ մի հատված կա, որ մի քիչ նեղ է, եւ նաև պրոբլեմն է նա, որ այդտեղ ոչ թե պրոբլեմա, այլ պրոբլեմ չի, դա տրանսպորտային առումով խնդիր կա, որ հենց ճանապարհի եզրին եկեղեցի կա, որ պատմամշակութային հուշարձան է, եւ այդտեղ լայնացնելու առումով պրոբլեմ կունենանք։ Ավելի լավ է այդ գյուղի նախ ճանապարհը շատ լավն է, նա կմնա գյուղական նշանակության ճանապարհ եւ 5 կիլոմետր շրջանցիկն է, էլի պետք է այնպես անել, որ հնարավորինս արագ գրունտային վիճակը պատրաստ լինի, իսկ արդեն 2022 թվականի ընթացքում միջև բոլորը միասին, իհարկե կապված եղանակային պայմաններին, բոլորը ասֆալտապատ վիճակում կլինեն, եւ մենք եւս 1-2 լրացուցիչ ճանապարհ կառուցելու ծրագիր ունենք, որը հիմա կսկսենք իրագործել, բայց դրանք արդեն հրատապ չեն։ Մեր խնդիրը հետևյալն է, ես ինչքան հասկանում եմ, դեպի բնակավայրեր տանող ճանապարհները այդիմ ասած գրունտային լավ վիճակի բերելու համար մեզ 10-15 օր մոտավորապես աշխատանք է պետք, կամ որոշ հատվածներում գուցե մի քիչ ավելի երկար, բայց ըստ էության մենք արձանագրում ենք, որ չկա բնակավայր, որտեղ կենսապահովման կամ ընդհանրապես կտրված լինի, շրջափակման մեջ լինի։ Այո, չկա, եւ Որոտանը, եւ Շուրնուխը, եւ Պարսավանը բոլորը ճանապարհներ ունեն, գլխավոր դժվարությունը մեր Ճակատենից հարավ ընկած գյուղերի հետ է կապված, որը առաջիկա 2-3 օրվա ընթացքում, երբ որ Գեղանուշ Ճակատեն հատվածը կխճապատենք, ավելի մատչելի կդառնա։ Բայց նաև արձանագրենք, որ այդ հատվածներում այդ գյուղերը նաև դեպի Մեղրի տանող ասֆալտապատ ճանապարհ ունեն, այսինքն այդտեղ ճանապարհի կարճության մասին է խոսքը, որևէ կենսապահովման կամ խնդիր չկա, ուղղակի ենթակառուցվածքի հարմարության մասին է խոսքը, որ առավել հարմար ենթակառուցվածք լինի, եւ մենք այդ հարցը շատ արագ ձևով կլուծենք։ Շատ լավ, համեցեք։ Այո, այդ ուղղությամբ նաեւ մարզպետարանը հստակ աշխատում է համայնքների հետ, կարիքների դեպքում բոլոր միջոցառումները իրականացվում են, նաեւ այնի գործընկերներն են այնտեղ կազմակերպել, ճանապարհի վրա որոշակի նաև ձմռան ընդառաջ տեղեր են սահմանվում տաքացման համար կամ այլ կարիքների, օժանդակության, եթե մեքենաների անսարքություն լինի, համակարգված կա, տեղերը գիտենք եւ համատեղ այդ աշխատանքներն անում ենք։ Նաև ասեմ, որ ճանապարհի երկարացման ժամանակավոր կապակցությամբ
վեց գյուղերի բնակիչներին, ընտանիքներին մենք հատկացրել ենք բենզին, վառելիքի համար գումար, նաև լրացուցիչ աջակցություն ենք ցուցաբերել, որպեսզի ժամանակավոր դժվարությունները լոգիստիկ հնարավորինս կոմպենսացնենք եւ մեր հայրենակիցները լրացուցիչ բարդություններ չունենան։ Այսօր առավոտյանին զեկուցել են, որ լրացուցիչ կենսապահովման համար անհրաժեշտ միջոցներ, դեղորայք, ոչ թե նրա համար, որ կտրված են, այլ նրա համար, որ լոգիստիկ որոշակի դժվարություններ կան, նշված, պարոն Սանոսյանը նշված, եւ վառելիքի լրացուցիչ կտրոններ են հատկացվել կառավարության կողմից, այսինքն աշխատանքային խումբը, Սյունիքի հարցերով զբաղվող աշխատանքային խումբը որոշումներ է կայացրել եւ այսօր առավոտյան ինձ զեկուցվել է, որ 6 գյուղերի բոլոր 250 ընտանիքներին անպատասխան աջակցություն է ցուցաբերվել։